որ որևէ ժամանակ կապ չեք ունեցել իշխանության նախորդ իշխանության հետ եւ լինելով այս ընտրություններում նաեւ ֆավորիտ թեկնածուներից մեկը, ինչպես կարձագանքեք այդ հայտարարությանը։ Իմ կարծիքով Նիկոլ Փաշինյանի զգայարանները շատ լավ են աշխատում եւ զգում է քաղաքացիական պայմանագրի մոտալուտ վախճանը, որը նաեւ կարող է սկիզբ դրվել Գյումրի քաղաքից։ Ինչ վերաբերում է այդ 300, 400, 500 միլիոն թալանին, ինչ կապ ունեմ ես, մեր քաղաքական ուժը, ինձ գյումրեցիները տեսել են դեռ պատանեկան տարիներից, ուսանող տարիներից, երբ որ ես զբաղվել եմ բանվորությամբ, իմ առաջին աշխատանքը եղել է բանվորությունը եւ յուրաքանչյուր գյումրեցի, ով առևտրի ոլորտի հետ ունեցել է առնչություն, շատ լավ ֆիքսել է իմ տեսակը եւ այն մեկը մեկի վրա դնելով ինչ որ բանի հասնել է։ Հետևաբար դա մեզ չի վերաբերում։ Իմ կարծիքով հերթական մոլորեցնելու փորձն է, որպեսզի եւս մեկ անգամ գյումրեցուց, այսպես ասած, քվեներ սպասել։